Ես Հայկն եմ, ArmDrone community հիմնադիրը։ ArmDrone community նպատակն է համախմբել ATS ոլորտում եղած բոլոր անձանց միասին ու փորձենք միասնական մեր գիտելիքները ներդնենք ընդհանուր ոլորտի զարգացման։ Նախաձեռնության նպատակներից է նաև անվճար կրթությունը, որը լինելու է անվճար վիդեոդասերի շնորհիվ, քանի որ մեր հայկական YouTube-ում ընդհանրապես առկա չեն վիդեոդասեր դրոնների վերաբերյալ, այդ բացը մեր նախաձեռնության միջոցով փորձել եմ ինքս լուծել ու նկարել եմ վիդեոդասեր անօթաչու թռչող սարքերի վերաբերյալ ու գնալով այդ վիդեոդասերը ավելի են շատանալու ու թե մարզերում, թե ընդհանրապես Երևան մեր հայրենակիցները, մեր երեխաները, պատանիները, ովքեր ցանկանում են ոլորտ մտնել, տվյալ վիդեոդասերի շնորհիվ արդեն կկարողանան իրենց առաջին քայլերը անել։ Ամենակարևոր զինատեսակներից մեկը այդ անօթաչու թռչող սարքերն են։ Իսկ դրանցից պաշտպանվելու ու դրանցով արդեն մարտական խնդիր լուծելու համար պետք են հմուտ մասնագետներ։ Այդ հմուտ մասնագետների պատրաստելը բավական երկար process է ու պետք է սկսել հնարավորինս շուտ ու հնարավորինս ակտիվ, ամեն մեկս պետք է մեր վրա աշխատենք, որ տվյալ մասնագետների քանակը շատ լինի, որ կարողանանք թե պաշտպանվենք, թե անհրաժեշտության դեպքում նաև հարձակվենք։ Իրականում ես կասեի, որ ավելի շատ հենց փոքրերն են հետաքրքրված այդ հայրենիքի պաշտպանության գործում, տարբերություն մեծերին հիմնականում ինչ-որ բիզնեսը կամ, չգիտեմ, եկամուտ հետապնդող ինչ-որ նպատակներն է, իհարկե չեմ ուզենա բոլորին դա վերաբերվի կամ չափահաս մարդիկ, ովքեր գիտակցաբար գալիս են ու սովորում են հենց այդ նպատակով հայրենանվեր կամ հայրենիքի պաշտպանության գործում կիրառելու համար իրենց գիտելիքները, բայց հիմնականում այդ տենդենսը, որ ընդհանրապես պատերազմական վիճակում դա կիրառվի, ավելի շատ նկատվում է փոքրերի մոտ։ Երեխաները երբ գալիս են ընդունվում են խմբակ, մշտապես մեծերը ինչ-որ աշխատանք են կատարում։ Այդ աշխատանքի ընթացքում իրանք մի հատ ուսումնասիրում են, վիզուալ տեսնում են, թե ով ինչ է անում ու արդեն քանի որ բոլոր աշակերտները ինչ-որ տարբեր բաներով են զբաղված, նոր եկած երեխան, երբ նկատում ես ինչ-որ մեկի կողքն ավելի շատ է լինում, քան այն մյուսի, նշանակում է, որ իրան ընդհանուր այս դրոնների հավաքման ծրագրավորման են մնացած կոմպոնենտների մեջ ոնց որ իրան կոնկրետ այդ ուղղությունը հետաքրքրեց։ Այս պահին օրինակ իրանց առաջին ոնց որ կոպտերն են հավաքում մեծերի իհարկե ներկայությամբ, այսինքն ստեղ դասերը արդեն հասել են այն մակարդակի, որ բոլորը գիտեն ինչ անեն ու անգամ իմ ներկայությունը այդ պահին պարտադիր չի, այդքան արդեն երեխաները աճել են։ Բայց ընդհանուր առմամբ իմ գործը արդեն այդ հիմնական բուն գիտելիքները տալուց հետո կայանում է նրանում, որ հետևեմ, որ այդ ամբողջ գործընթացը ճիշտ անցնի։ Հիմա օրինակ ինքը կոպտերն է հավաքում, այնտեղ երեխա կա ինքը հեսա պայքանը անելու, այստեղ ծրագրային մասն են անում, փորձում են տվյալ սարքը, այնտեղ դրոնը կտեսք։ Տվյալ սարքը փորձում են իր հեռահարությունը ավելացնեն այս սարքի միջոցով հիմա ոնց որ իրար հետ այդ աշխատացնելու process-ն է։ Հիմնականը դրանով են երեխաները զբաղված այս պահին, սկսնակ երեխաները, ովքեր դեռ ընդհանրապես գիտելիքներ չունեն ու ոնց որ պետք է հասկանալ այդ երեխաների մոտ կստացվի ինչ-որ մի բան թե չէ, արվում է սիմուլյատորների միջոցով, ծրագրային մասով կարգավորումները անելուց հետո արդեն սիմուլյատորով բավական վարում են ու ովքեր որ լավ են վարում, այդ վարելուց հետո գնում ենք դաշտային պայմաններում փորձարկում ենք, հետո երեխաները սարքը կոտրում են, գալիս ենք, սկսում ենք վերանորոգել ու այդ process-ը տենց անընդհատ շարունակական բնույթ է կրում, իրանց գիտելիքները ավելանում է։ Ընդհանուր ոնց էին սկսում, դրա մասին մի փոքր պատմեցի, այդ շարունակությունն էլ հավելեմ։ Որպես ամփոփում, սկզբից սկսում են ընդհանուր տեսական մասը, հասկանում են թե ինչ կոմպոնենտներից է բաղկացած,
այդ կոմպոնենտների մասին տեսական դասերը անելուց հետո արդեն անցնում են սիմուլյատորով վարելուն ու եթե արդեն ընդհանուր այս ֆիզիկական մասի արկայություն ենք ունենում, երեխաները սկսում են այդ հավաքել ու մինչև դա էլ արդեն զոդման դասեր են անցած լինում։ Այդ ամեն ինչի տիրապետելուց հետո հավաքում են իրենց առաջին սարքը, հետո անցնում են ծրագրային մասին։ Ընդհանուր այդ ամբողջ process-ը կարելի ասել ինչ որ մի տարվա կամ կախված երեխայի ունակություններից կամ մեր ունեցած սարքերից մոտավորապես այդքան է իր տևողությունը։ Այսինքն ինչ որ մի բան անելու համար այդքան ժամանակ է պահանջում։ Ի տարբերություն DJI դրոնների, այդ DJI դրոնները իրանք հեշտ է վարելը ու իրանք պատրաստի արդեն իրենց ծրագրային ապահովման միջոցով GPS-ի արկայության շնորհիվ օդում կարող են ֆիքսված մնալ։ Իսկ այս FPV դրոնները են հավաքած։ Ասենք սա կամ փոքր ավելի փոքր կարողներ։ Այս նման սարքերը օդում ֆիքսված մնալու հնարավորություն չունեն, որովհետև իրանց վրա GPS չկա։ Ու իրանց նպատակը հենց FPV վարելն է։ Ինչա այդ FPV-ն։ FPV-ն ինքը թարգմանաբար, եթե հապավումը բացենք, ստացվում է first person view, դիտում առաջին հայացքից։ Արհեստական բանականությունը օգտագործում է անթաչու թռչող սարքերի վրա, սակայն պետք է ունենա իր հիմնական խնդիրը ու եթե նայում ենք ընդհանրապես պատերազմի այդ վարման կարգից, այնտեղ հիմնական խնդիրը ավելի շատ գինն է ու արհեստական բանականությամբ սարքերը բնականաբար ավելի թանկ են լինելու արհեստական բանականությամբ կամ ընդհանրապես հավելյալ ինչ որ տվիչներ օգտագործելու դեպքում սարքը մի քիչ այլ հնարավորություններ է ունենում, օրինակ կան LiDAR սենսորներ, որոնք դրված է լինում անթաչու թռչող սարքի վրա, իրանով կարողանում ես ինչ որ տարածքի եռաչափ մոդելավորում անել։ Դրոնների արհեստական այդ բանականության կամ ընդհանրապես այլ կիրառության ոնց որ ոլորտ կարելի է նաև նշել որոնողափրկարարականը կամ ասենք շտապօգնության դրոնները 10 տարեկան եւ մի փոքր ավելի մեծ երեխաները, ովքեր հետաքրքրված են տվյալ ոլորտով, հիմնականում իրancs հետ աշխատում են ընդհանրապես արմատ ինժեներական լաբորատորիաների շրջանակներում, իսկ այն մարդկանց, ովքեր որ արդեն չափահաս են ու իրancs նպատակն է Հայաստանի ինքնապաշտպանությունը, արդեն համատեղ մեծ ինտեգրան աշխարհազորային գնդի հետ անցկացնում ենք անվճար դասեր տվյալ մարդկանց համար ու մարդկանց հնարավորություն ենք տալիս իրենց գիտելիքները անհրաժեշտության դեպքում կարողանան նաև կիրառեն հայրենանվեր գործի, հայրենանվեր ու հայրենիքի պաշտպանության հետ կապված աշխատանքներում։ Եթե անձնապես նայենք կոնկրետ ին նպատակները կամ ArmDrone համայնքի նպատակները կանոնումա կրթական համակարգի մեջ, որ մենք ունենանք ոլորտից հասկացող մասնագետներ ու ամենակարևորը ունենանք պատրաստի օպերատորներ, ովքեր կարողանան FPV դրոններ վարել ու անհրաժեշտության դեպքում արդեն կլուծեն Հայաստանի Հանրապետության առջև դրված խնդիրներից յուրաքանչյուրը, այդ թվում ընդհանուր մեր հայրենիքի պաշտպանության գործում դա կարող է այդ գիտելիքները օգտակար լինել։